Ծառայություն Հյուսեին։ Բարի երեկո, հարգարժան հեռուստատի տողներ, Փակագիզն է եթերում։ Այսօր մեծով փոքրով մենք ոչ միայն քաղաքական գործիչ ու վերլուծաբանանք, այլև մասնակետի համառությամբ ու լրջությամբ ձեռք ենք զարկում ցանկացած բնագավառի։ Օրինակ վերջին շրջանում շատ ենք խոսում բնական երևույթների մասին, նույնիսկ դրանք որակում ենք անոմալ։ Թե մեծից փոքրով տարբերակը մի կողմ, այսօր մենք տաղավարում կխոսենք այս մասին, բայց լուրջ մասնակետների հետ։ Նախ, թե ինչով է պայմանավորված բնական երևույթների այս փոփոխությունը, և երկրորդ, թե դրանք ինչով կարող են անդրադառնալ մարդու օրգանիզմի վրա։ Սիրով ներկայացնում եմ հյուրերին։ Բարի երեկո, հարգարժան հյուրեր, համեցեք Սերգեյ Նազարեթյան, ՍՊԱՑ Հյուսիսային բաժամունքի պետ և Ճերմակ հիվանդանոցի նյարդաբանական բաժամունքի վարիչ Արտյոմ Գյուրևյան։ Հարգարժան հյուրեր, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Եվ պարոն Նազարեթյան, հարցս ուղղում եմ ձեզ, արդյոք այս փոփոխությունները բնական կարելի է համարել ոչ նորմալ, անոմալ։ Կա և բնական գործոնը, և կա մարդկային գործոնը, ավելի շատ բնական գործոնն է, որովհետև երկրագնդի վրա կլիմայի փոփոխությունը օրինաչափորեն փոփոխվում է որոշակի ցիկլերով, 100 տարի, 5000 տարի և այլն։ Հաջողակի օրինակներ են բերում, օրինակ Աֆրիկայից, երբ որ ջունգլիները Կոնգո գետի մոտ մեծանում, փոքրանում, պուլսացիայի են տարվում, այսինքն դա 5000 տարին մեկ, դա բնական երևույթ է, մարդկությունը այդ ժամանակ չէր կարողացել ազդել, իսկ հիմա, քանի որ մարդու ազդեցությունը մթնոլորտի վրա մեծ է, հատկապես արդյունաբերությունը, արդյունաբերության ծավալների աճը, մթնոլորտի արտանետումները, այդ գործոնը ավելացել է։ Բայց ես հակված եմ և գտնում եմ, որ ճիշտ են մասնագետները, որ բնական գործոնը ավելի մեծ է կլիմայի փոփոխության, քան մարդկային գործոնը, ըմբես որ երկուսի զուգորդումն է, ավելի շատ մարդկային գործոնի դերը փոքր է։ Պարոն Նազարեթյան, չգիտեմ, այ ասում են նաև մեծահասակները, պնդում են, որ նման տակ ձմեռ երբևէ չեն հիշել, և ինչ որ տեղ նաև երկրաշարժի հետ կապված վախ կա, որովհետև հիշում են այն չարապաստիկ դեկտեմբերի 7-ը, որ եղանակը բավականին տաք էր, անձրև էր գալիս, այդ պատավախությունը որևէ շոշափելի իական հիմքեր ունի թե ոչ։ Ես բազմիցս ասել եմ, որ իսկապես ոչ մի ազդեցություն մթնոլորտային փոփոխությունները երկրաշարժերի այդ գալու վրա ունենալ չեն կարող, որովհետև աղբյուրները տարբեր են։ Մեր մոտ երկրաշարժերը Կովկասում պայմանավորված են արաբական ու ռուսական սալերի մերձեցումով, որի արանքում Կովկասը ճզմվում է։ Շարժման արագությունը սալերի 1-2 սանտիմետր տարեկան այդ արագությամբ։ Եվ պարզ է, որ կլիմայի փոփոխությունները սալերի շարժման վրա ազդել չեն կարող, դրանք հետևանք են երկրի ընդերքում ջերմային խոսանքների, որոնք որ շարժում են հսկայական սալերը երկրակեղևի։ Բացի այդ, երկրաշարժը նախապատրաստվում է մեր մոտ հիմնականում ուժեղ երկրաշարժերը 5-10 կիլոմետր խորությունների վրա։ Մթնոլորտային ազդեցություններ, ասենք արևի ազդեցությունը կամ տեղումների ազդեցությունը չեն կարող այդքան խորը թափանցել, ընդամենը մի քանի տասնյակ մետր լավագույն դեպքում, ոնց որ ոչ մի կապ չունի, և հիմնական վախը գալիս է, դուք լավ նկատեցիք, 88 թվականի դեկտեմբերի 7-ին, որ անսովոր տաք էր, բայց այնքան են եղել այդպիսի անսովոր տաք եղանակներ, որ ոչ մի կապ չի ունեցել երկրաշարժի հետ։ Մարդիկ միշտ հիշում են այդ համնավատ տարբերակը։ Նորից եմ կրկնում, այս ջերմաշճանային փոփոխությունները, վաղ անձրևը, տաք ձմեռը և այլն ոչ մի կապ չունի երկրաշարժի հետ, չի կարող ազդել նրա առաջացման կամ դանդաղեցման մեխանիզմի վրա։ Որպեսզի ձեզ շատ չծանրաբեռնենք, պարոն Նազարեթյան, և թույլ էլ չտանք, որ բժիշկը ցանցրանա, հարցս ուղղեմ բժիշկին, հետո նորից կանրադառնանք։ Կապված եղանակային փոփոխությունների հետ երևի վիճակագրություն կունենաք հիվանդությունների աճ նկատվում է, թե դա, ասենք,
պարբերաբար այդպես եղել։ Նո, երևի թե չգրանցված օրինաչափություն կա, բայց մենք տեսնում ենք այդ օրինաչափությունը հատկապես ծմեր կարոն անցումային շրջանում և աշուն ծմեր անցումային շրջանում։ Անշուշտ եղանագային նմանատիպ փոփոխության պայմաններում առաջի արձագանքը ստանում են անոթային նմանները։ Նու տարիկային ֆակտորը այս պարագայում գործում է, ավելի շատ ռեակցիա են տալիս, ավելի շատ ռիսկի խումբ են համարվում մեծահասակները, բայց նաև երիտասարդության շրջանում, որոնք ունեն են անոթային պրոբլեմներ, անմիջապես աչքի է զարնում եղանակային փոփոխությունը, նկատվում է հիվանդությունների աճ, հատկապես անոթային պաթոլոգիայի, կենտրոնական նյարդային համակարգի պաթոլոգիաների, հիպերտոնիկ հիվանդության կտրուկ աճ է նկատվում։ Իհարկե այս պարագայում չի կարելի անտեսել նաև պերիֆերիկ պաթոլոգիան, այսինքն ծայրամասային տիպի, հատկապես հոդացավերը, հա, հոդաճարային համակարգի հետկաված հիվանդությունները ևս սրանում են, կապված ցրդի և տակի փոփոխությունների հետ։ Հատկապես այս տարի մենք ունենք բավականին հիվանդացության աճ, տոբուսային առումով նկատելի է հունվար ամսվանից հետո, մասնավորապես, որ այս տարվա մեր ծմերը տաք ծմեր էր, գուցե և նաև ազգատնակությունը վաժված չէր կլիմայական նման տարբերությանը, սա ևս նպաստեց անոթային պաթոլոգիայի կտրուկ աճի, հատկապես հիպերտոնիկ հիվանդության։ Պարոն Ազարեթյան, ինչպես եք զգում ձեզ։ Ես սովորաբար թութուտուեցին աչքով չտամ, լավ եմ զգում, բայց տարիքին ինչ-որ բաներ հայտնվում։ Այսինքն եղանակային փոփոխությունները ձեր առողջության վրա չեն ազդում։ Քանի որ ես գյուղի մեծածաստաղ եմ, առայժմ չի ազդում այդպես էականորեն։ Դե լավ է։ Այդ դեպքում շարունակենք մեր զրույցը, ինչով է պատճառաբանված, կա այսպես պատճառահետևանքային կապ, ինչի հետ կապել այս փոփոխությունները։ Ուրեմն ամբողջ աշխարհում խոսում են, որ հիմա գնում է գլոբալ տաքացում, իսկապես դա կա։ Եվ նորից եմ կրկնում, առաջի խոսքի մեջ ասեցի, որ գլոբալ տաքացումը ոչ միայն մարդու գործնեության հետևանք է, այլև բնական գործոնների են։ Որպես երկրաբան ասեմ, որ երկրագնդի վրա եղել են չորրորդական դարաշրջանի սառցապատումներ, երբ որ սառույցով պատվել է հսկայական տարածքներ, հասել են մինչև բարեխառն գոտիներ, սառույցները, հետո հալվել հետ են գնաց։ Այն ժամանակ մարդկությունը արդյունաբերություն չի եղել, որ կարողանային ազդել, և հաշվել եմ, որ մի ուժեղ հրաբուխի ժայթման ժամանակ ավելի շատ գազեր, ծուխ, սև, նյութը փոշի արտանետվում մթնոլորտ, քան ամբողջ աշխարհի արդյունաբերական ձեռնարկությունները, եթե միասին աշխատային մի տարվա ընթացքում։ Այնպես որ իրար գումարվում են և բնական գործընթացը կա, և մարդու ազդեցությունը։ Գլոբալ տաքացումը իրեն հետևանքները ունի բոլոր կենդանի օրգանիզմների վրա, սկսած բույսերից, ծովային ման փոքր բակտերիաներից, վերջածրած մեծ կենդանիներով։ Եվ նորից որպես երկրաբան ասեմ, երբ որ նայում ենք կենդանիների բրածոները, ուսումնասիրվում է կենդանիների բրածոները վերջին 100 միլիոն տարվա ընթացքում, եղել են ժամանակահատվածներ, որ կենդանիների մի ամբողջ 10 միանգամից անսպասելի պատճառներով ոչնչացել, ասենք 65 միլիոն տարի առաջ դինոզավրերը միանգամից ոչնչացել են այդ խոշոր, առելի խոշոր չափի կենդանիները, և հիմա մասնագետները գտնում են, որ հավանաբար երկնային ինչ-որ մարմին ընկել է երկրի վրա, փոշով պատել է մթնոլորտը, արևի ճառագայթները չեն կարողացել թափանցել, եղել է ցրտություն և շատ տեսակներ մահացել են։ Իսկ աշճանական այս փոփոխությունները անխոսք ազդում են ամեն ինչի վրա, թե զարգացման էվոլյուցիան գործընթացների վրա և թե տեսկտրուկ փոփոխություններով, ասենք երբ որ նայում եք միջնադարի մարդկանց ասպետների զրահները, հիմա քիչ մարդ կմտնի զրահների մեջ, մարդիկ փոքր են եղել, և հիմա մարդկությունը գնալով ավելի բարձրահասակ է դարձել, այդ երկար ժամանակ տևող բնական գործոն է, կախված իհարկե անպայման
էվոլյուցիոն զարգացումով սկսած բնական պայմաններից, մարդու ֆիզիոլոգիական առանձնահատկություններից, հազար ձևի բաներ կան։ Ամենց որ այդ գործոնները կան եւ անպայման ազդում են։ Պարոն Կուրելյան, երբ արդեն հիվանդությունը գլուխ է բարձրացրել, ինձ թվում է ավելի դժվար է այդ հիվանդության թեմ պայքարել, քան եթե հիվանդները կամ պոտենցիալ հիվանդները որոշակի միջոցառումներ ձեռնարկեն։ Այս հաղորդումը օգտագործենք եւ այսպես խորհուրդ տվեք հիվանդներին, հատկապես հիպերտոնիկ եւ անոթային պաթոլոգիաներով տարապող հիվանդներ, ինչ անել հատկապես այս եղանակներին։ Ցավոք սրտի, մենք մեր ազգային շատ դրական լուրջ հատկանիշների միասին ունենք նաև պրոբլեմ, երբ որ խնդիրը հասնում է առողջությանը։ Այսինքն մեր ժողովուրդը ամեն ինչի համար ժամանակ գտնում է, ամեն ինչի համար կարող է հասնել անել, բայց չգիտեմ ինչու հենց իր սեփական առողջության նկատմամբ ավելի շատ անտարբեր են։ Անշուշտ, երբ որ հիվանդությունը կանխվում է ճիշտ ժամանակին, երբ որ դիմում են ընդհանուր առմամբ, ընդհանուր արդյունքում, մենք ունենում ենք հիմնականում շատ լավ արդյունք, ու կարելի ասել նաև գերազանց արդյունք, բայց ցավոք սրտի մեր նաև ազգային մասնավորապես Գյումրիում ես մեր ազգապնակցանը խորհուրդ եմ տալիս եւ նաև խնդրում եմ մի քիչ ավելի շատ հետևողական լինել, հասկանալիորեն սոցիալական պայմանները, դժվար պայմանները, վճարովի ծառայությունները, այս ամեն ինչը որոշակիորեն կաշկանդեցնում է, բայց հիմա ավելի շատ ինը բաժորդի կան ծառայություններ եւ ավելի ճիշտ կլինի, որ ժամանակին դիմեն, ժամանակին կանխվի, քան երբ որ գալիս են ամենավերջում ծայրահեղ ծանր վիճակում։ Եվ ես ուզում եմ, որ մեր շատ սիրելի համակարգացիներին շատ ճիշտ հասկանան, որովհետեւ ես իմ քաղաքը շատ եմ սիրում եւ բոլոր համակարգացիներից եմ շատ սիրում, ես ավանդապաշտ եմ, շատ ավանդապաշտ եմ եւ իմ Գյումրին շատ եմ սիրում, ես որպես իմ բոլոր համակարգացիների հարազատ ինչ եմ ասում, բժիշկը միշտ քննադատության ենթակա է, ցավոք սրտի մեր հասարակության մեջ բժիշկները այսօր պաշտպանված չեն, ոչ մեկը չի մեղադրում մեխանիկին, ինժեներին, հասկանում եք, բայց մեր փորձն է դա ցույց տվել, հրգել հազարավոր կյանքեր, հարյուր հազարավոր կյանքեր, լենականցները լավ բառ ունեն, ասում են հեշմարտ աֆարում չի ասում, կամ ասում են քիչ են ասում, բայց մի դայբով, եթե հանկարծ վերջանում է մի անգամ բաթ, այն էլ ոչ բժշկի մեղքով, մեր ժողովուրդը պատրաստ է մեռել տուն հաշնուկ խայդերագետում, առանց հաշվի նստելու նմանատիպ այն գործոնների հետ, որ իրենց հիվանդին բերել են չափազանց ուշ։ Ես որպես թերապևտիկ ծառայության, այսինքն նևրոլոգիան մտնում է կոնսերվատիվ բուժումի նկատին, այդ ոլորտի բժիշկ, իմ արդեն շուրջ 15-16 տարիների աշխատանքային փորձի ընթացքում ինչ եմ նկատել, մեր ժողովուրդը ցանկացած վիրաբույժի խոսքը ընդունում է հալած յուղի տեղ, նույն պահին, եթե խոսքը վերաբերում է լանցետին, անմիջապես համաձայնվում են վիրահատության, բայց այն հիվանդը, որի ոչ թե կուրարիկն է տրակել, կոբիդ եմ ասում, այլ կարող է գլուխը տրակել, բայց պետք չէ վիրահատես, 3 տարի, 4 տարի անընդհատ այդ հիվանդին ամեն նայելուց խնդրում ես, բացատրում ես, որ պետք է պարգել, պետք է բուժվել, պետք է հետևողական լինել, սա չի անում, գալիս են այն պահին, երբ որ արդեն շտաբողության պատգարագը իր միակ վերջի հույսն է մնացել, եւ այդ ժամանակ փառք ասոր լենալանցիներին ազգով երամորում են փերգի, առանց հասկանալու, որ պետք է ժամանակին լսել բժշկի խորհուրդը։ Ես որպես ինձ հարազատ, բոլոր համակարգացիներ իմ հարազատ են, խնդրում եմ կոնկրետ, եթե ոչ մի տեղ չեք կարող լիարժեք դիմել, չեք կարող, պրոբլեմ կա սոցիալականի հետ կապված, ֆինանսական խնդիր կա, դիմեք ինձ, անխտիր բոլորին ասում եմ, այսինքն ձեր տեղադրում առաջին տեղադրում, այո, դիմեքից անկախ բոլոր տեսակի ի վիճակի են, թե ի վիճակի չեն, տա նշանակություն չունի, եւ ոչ մի հոգի մեր ժված դուրս չի գա։ Շնորհակալություն, պարոն Գյուղերյան, կշարունակենք մեր ծառայությունը, համեցեք։ Ես ներկա բառ լրացնեմ, այսօր կյանքի միջին տևողությունը ամենաբարձրը Ճապոնիայում է, 82 տարեկան, նրանք այդ բարձր արդյունքին հասել են հատկապես պրոֆիլակտիկ միջոցառումների շնորհիվ, այսպեսի խոսք ասում է ճապոնացին, որ արթնանում է, առաջինը հիշում է, ինքը գնացել է բժշկի մոտ ստուգման, թե չէ, այնտեղ
բաներ կա, որ որոշակի հաճախականությամբ խիստ կարգապահորեն հետևելով գրաֆիկին գնում են ստուգման։ Դեպի իսկապես շատ-շատ հիվանդություններ կան, նույնիսկ են չբուժվող քաղցկեղը, այդ վաղ ստադիայում է հայտնվում, հանգիստ բուժում է։ Ամերիկացին, որ արթնանում, առաջինը հիշում է հարգերը վճարել է, թե չի վճարել։ Մեր մոտ նույնիսկ սոցիալապես լավ վիճակում գտնվող մարդը առողջությանը չի հետևում, չի գնում ստուգվելու։ Այսինքն սոցիալական վիճակը այդքան և կարևոր չի։ Պարզապես մեր ժողովրդի մեջ մտել, այո, այդպես ենք դարձել։ Դարձել ենք, թե եղել ենք, երևի։ Առաջ այդ աշխանի չէր, ասենք խորհրդային տարիներին ֆլյուրոգրաֆիա, բոլոր հիմնար ձեռնարկությունների աշխատողները մեքենանգարից էր, բոլորը ստուգվում էին։ Այդ գոնե այն տարբերակները, որ ուզեներ, չուզեներ, պետք է անցներ։ Իսկ հիմա նույնիսկ եթե ձրի լինի ամեն ինչը, ժողովուրդը էլի չի գնա։ Ասում են ժամանակ չունեմ, եթե հեվընդ մեռնելու եմ կմեռնեմ, ապրելիվետ տրամաբանությունը շատ վատ դեր է խաղում հենց այդ տրամաբանության հեղինակի հանդեպ։ Լավ, պարոն Նազարեթյան, եւ բժիշկ է ասում, եւ այսպես բոլորը սովորել ենք ու կրկնում ենք առանց աստվածի մեջ էության մեջ խորանալու, ասում ենք, հա, անցումային եղանակներ են, հիվանդների մոտ ամեն ինչ սրվում է, բայց սա ունի իր հիմքերը, ավելի խորը քնածող հիմքերը։ Կարող ենք հասկանալի լեզվով բացատրել հեռուստադիտողին, թե ինչից է, որ այդպես է լինում, այ ինչն է ազդում մարդու վրա, որ ասենք առողջական վիճակի հետ կապված փոփոխություններ են տեղում։ Պիտի այդ վիճակին առողջական հետևելը դառնա կենսակերպ, այսինքն իր կյանքի կարևորագույն մասը, ոչ թե սա հիվանդի հետ կապված, բնության հետ կապված, հարցում եմ ձեզ, թե չէ հիվանդի հետ կապված, ասենք մագնիսական դաշտն է ազդում, ինչն է, որ այսպես ազդում է հիվանդի վրա։ Հա, այս ջերմաշճանային փոփոխությունները, խոնավության փոփոխությունը, ճնշման փոփոխությունը, ձեր ասած երկրի մագնիսական դաշտի փոփոխությունները անխոս ազդում են, որովհետև կենտանի օրգանիզմ է, ինքը հարմարվել է որոշակի պայմանների, ասենք որոշակի ճնշման, ջերմաշճանի, մագնիսական դաշտի, խոնավության, և երբ որ այդ միջակայքից շեղվում է, օրգանիզմը պարզ է, պետք է փորձի հարմարվել, այդտեղ կարող է ինքը չդիմադրի, բժիշկը ավելի լավ, գրոյան ավելի լավ կբացատրի։ Այսինքն այդ բնական փոփոխությունները մեզնից կախված չեն։ Մենք պետք է հարմարվենք, փորձենք դիմակայել այդ փոփոխություններին, թե չէ ուրիշ ճանապարհ չկա։ Բնական փոփոխությունը պետք է լինի։ Այսօր մարդը ի վիճակի չէ, ասենք, այնպես անի, որ ջերմաշճանը կարնանգելով կամ ձմեռը տաք չլինի, նորմալ է, չեղած բանը երկար ժամանակ չի լինի։ Խոսում ենք գլոբալ տակածումների մասին, բայց ասենք Եվրոպայում, որտեղ ընդհանրապես ջուն չէին տեսել, ջուն է գալիս, այսինքն խախտվել է ինչ-որ հավասարակշիռ վիճակը։ Այդ կա, իսկապես այս տարի ասենք Եվրոպայում ցուրտ էր և մեծ աղմուկ էին բարձրացրել, թե ինչ է, սովոր չեն այդ բաներին, բայց որ երկար ժամանակով ես նայում, ասենք Եվրոպայում ջերմաշճանային փոփոխություններ, ես առաջի անգամ չի, այդպիսի բաներ եղել են, միգուցե հիմա մի քիչ երկար է տևում, անգամ ավելի հաջախակի է դարձել, ասենք ցուրտ ծմեռը Եվրոպայի, Գերմանիայի տարածքի համար, բայց երբ որ նայում ես օտերոտաբանական տվյալների պատմությունը, այդպիսի բաներ եղել են, այսօր նորություն չէ, մեծ մասամբ պարզապես հաջախությունն է փոխվել, ավելի հաջախակի է դարձել, և կարող է մի քիչ ասենք սամաններ ավելի տաք լինի, եթե ջեր առաջ չէր անցնում պլյուս 3 աշյանից ծմերը, հիմա կարող է անցնել շատ, կամ հակառակ մինուս 20-ից չէր անցնում, մի կարող ասենք 25 աշյան անցնել։ Խոսեցինք պրոֆիլակտիկ միջոցառումների մասին կապված առողջության հետ, այ ինչ պիտի զգա մարդը, ասենք անընդհատ կրխացավեր ունենում է, մտածում ես կանցնի կամ ցավազրկող հավերի միջոցով լրացնում ես ցավը, ինչ պիտի զգա, որ սթափվի, որ զգուշ լինի, որ անպայման թիմի բժշկի օգնությանը։ Այս առումով քրոնիկական ընթացքի հիվանդները իրենք ավելի լավ են զգում եղանակի փոփոխությունները, և իրենց կանգատներից ելնելով ավելի հստակ է, երբ դիմել բժշկի, որ էտապում, և նույնիսկ գիտեմ առանց դիմելու այդ պահին ինչ անել։ Այս առումով մի քիչ բարդ է այն մարդկանց հիվանդը մեր ազգապնակության, ովքեր որ առաջի անգամ են հիվանդանում կամ առաջի անգամ պիտի դիմեն բժշկի։
Եթե մենք խոսում ենք ավելի շատ անոթային պրոբլեմների մասին, որովհետև եղանակային փոփոխությունը առաջի հերթին իմպուլսիվ ձևով մարդու մարմնի վրա կա 7 կետ, եւ այդ 7 կետով ինքը երկրից ստանում է համապատասխան էներգիա։ Եվ երբ որ խախտվում են կապված մագնիսական դաշտի հետ, պարոն Ազարեցյանը շեշտեց մի քանի ֆակտորներ, այդ ժամանակ խախտվում է նաև կեղև, ենթակեղև հարաբերությունը, իմպուլսիվ գրգռվածությունը համապատասխան կենտրոնների, իհարկե գալիս տարաբնույթ կանգատներ։ Եթե անոթային հիվանդների մասն է խոսքը, սկսվում է գլխացավերով, արտահայտված գլխապտույտներով, սրտխառնուցով, թափոցներով, երբեմն նմանատիպ առաջի հերթին կարևոր ընդհանուր կանգուղեղային երևույթների հայտ գալու դեպքում իրենք պետք է դիմեն բժշկի։ Մասնավորապես, որ սովորական ցավազրկող հատեղը չի հանում, ցավը շարունակվում է, խմում են, հետո մեր ժողովրդի մոտ ինչ է կուզենան վերանա, 5 խելոք բժիշկ հավաքվեն, 5 ժամ խոսան, մեր ժողովուրդը դա չի անի։ Բայց եթե իրա մայլի, մեր Գյումրվա լեզվով ասում, մայլի կենգտիկ ասեն, յախունց, այդ ավելուկը նույն րոպեին անում են, առանց մտածելու դա արժի թե չարժի, նույն պահին իրենք սա անում են։ Այ կուզենան, որ առանց բժշկի խորհրդի ինքնաբուժությամբ չզբաղվեն։ Հետո մեր քաղաքի մի քիչ բնորոշ բան է, եթե թաղում մի հիվանդ հիվանդանում է և բժիշկը գալիս է, տեղը նշանակում է, թաղով սախ է նույն տեղը պտի ստանան, ու մոդի հայդ եգավ կլխապտույտ։ Ցավոք սրտի բժշկությունը այդպես չի, եթե 40 հիվանդ, 40-ի մոդել ենթադրենք թոկաբոր բե և նույն հատվածում է թոկա, 40-ին հետ տարբեր մոդեցում է պետք, անհատական մոդեցում է պետք, սա ինդիվիդուալ խնդիր է, նայած դեր օրգանիզմը այս պարագայում որ անտիբիոտիկին է հակված, իսկ դա պետք է որոշել համապատասխան քնությամբ, համապատասխան անալիզներով։ Այսինքն առաջի սիմպտոմները գլխացավ, սրտխառնոց, գլխապտույտ, ընդհանուր թուլություն, սարգիրագային այլանչնչման տադանումների դեպքում անմիջապես պետք է դիմել բժշկի։ Մեզ հեռուստատի տող է միացել, լսենք հեռուստատի տողը, դուք շարունակենք։ Ալո, համեցեք, լսում ենք ձեզ։ Այո, այո, լսում ենք։ Ահա, ահա, բարև ձեզ, Նարա ջան, մի խնդրանք ունեմ, ուզված ձեր բժշկին։ Համեցեք։ Շատ սիրելի գյումրեցի, Գյումրվա համար բոլոր ձեր տպարտական ենք, հիմի բժշկությանը վերաբերով մի հար, դուք ակուպրո ճշման դերին ծանում է չէ։ Հասկացա։ Մեկ անգամ Ա, կ, կ, ու, պ, ռ, օ, ճշման իգեցնող դեղ է։ Այո։ Ինձ ոտ է, ծանոթ եք։ Այո, այո, իհարկե։ Խորհրդալից եք օգտագործելու։ Մայրիկ ջան, ճշման իջեցնող բազմաթիվ պրեպարատներ կան, 100 ուրավոր տեղեր կան, 100 ուրն էլ ճնշում են իջացնում, բայց պետք է հասկանալ, որ հիվանդին որ տեղն է պետք։ Ես առանց հիվանդության մեջ խորանալու չեմ կարող ոչ ասել մի օգտագործեք և ոչ էլ ասել օգտագործել, դրա համար ես ձեզ առաջարկում եմ, որ ցանկացած պահի հանգիստ կարող եք գալ իմ մոտ և մենք որոշենք դուք ինչ պրեպարատ եք ստանալու։ Շատ բարի, ուղղակի նպատակս այն, եթե ճնշումը բարձանում է, օգտագործում են, կարելի է, կարելի է, կարելի է օգտագործել, բայց մինչև այդպես օդի մեջ վերցնենք, որ դա լավ ճնշում է իջացնում, ավելի ճիշտ կլինի, որ կա նայենք։ Շնորհակալություն։ Խոսում էինք ինքնաբուժության մասին, հա, սա այսպես տարածված բացիկ է, հեշտական օրինակ է, եթերով բուժել դեռևս չէիք ունեցել պրակտիկայում։ Այդ պրեպարատը կստացի մեր տեղական արդյունավետության պրեպարատ, չի նախկին խորհրդարանության պրեպարատ, չի տարվում են Ֆրանսիայից կամ եվրոպական այլ երկրներից, հավանաբար այդպես հարմար են գտել, որ դա օգտավետ է, կարող է լինել օգտավետ, բայց դա պետք է լինի բժշկի խորհրդով, պետք է հասկանալ։ Լավ, պարոն Ազարեցյան, այս կարծիքներ կան, որ մեր կլիման գնում է դեպի տափաստանային կլիմա, հա, այս մտավախությունը ճիշտ է, կամ եթե մտավախությունն էլ չէ պարզապես, այս ենթադրությունները ճիշտ են, կա իրական հիմք, թե պարզապես խոսակցություններ են։ Սովորաբար լեռնային շրջանների վրա այս գլոբալ փոփոխությունները շատ արագ չեն ազդում, ի վերջո ազդում են, ավելի շատ ազդում են հարթավայրային շրջանների համար։ Տափաստանացում այդպիսի տերմին կա, բայց ավելի շատ ընդունված է անապատացում տերմինը, մեր մոտ առավել վտանգավոր է անապատացումը, որովհետև հատկապես Արարատյան դաշտավայրը համարվում է կիսանախատ,
Եվ մարդու ձեռով դարձել է պես դրախտային, ասենք, որովհետև այսօր Արարատյան դաշտի ժողովուրդը հողից ավելի մեծ օգուտ է ստանում, քան թե մյուս շրջաններին։ Իսկ տապաստանացման այդպիսի լուրջ պրոցեսներ ինձ թվում է չկան։ Ինչն է բնորոշ այդ կլիմային։ Կլիմային տապաստանը որն է, որոշակի բուսատեսակներ, որոնք որ այդ ջերմաստիճանային կլիմայական պայմաններին հարմարվում են, մնում են, բազմազանությունը քչանում է։ Շատ բուսատեսակներ, կենտանական նաև կենտանական աշխարհի տեսակներ, կամաց-կամաց դուրս են մնում եւ դառնում են միատար, այդպես կոբիտ ասած։ Նորից եմ ասում, մեր տարածքի մեծ մասը լեռնային շրջաններ է, հալա այդպիսի վտանգի բան չկա եւ ես չեմ լսել, որ մասնագետները այդպիսի աղմուկ բարձրացնեն այդ ուղղությամբ։ Եվ սովորաբար մերոնք փորձում են անմիջապես աշխարհում եղած իրադարձությունները համեմատել Հայաստանի հետ, ասենք, ասում են, այս տարի Եվրոպա շատ ցուրտ էր, մեր մոտը կասկածելի լավ տակ է։ Այդպես համեմատության մեջ բերել սխալ է, որովհետև տարբեր աշխարհագրական կլիմայական գոտիներ են, այնտեղ փոփոխություններ ուրիշ ձևի պետք լինեն, մեր մոտ ուրիշ ձևի պետք լինի։ Եվ վերջապես, եթե ամբողջ աշխարհի հատկապես հյուսիսային, հարավային բևեռների սառույցը հալվի, Հայաստանին ու դրանից տարածքին ոչ մի վնաս տալ չի կարող, որովհետև ծովի օվկիանոսի մակարդակի բարձրացումը մեզ չի սպառնում, մենք առանց այդ էլ շատ բարձր ենք ծովի մակարդակից, միջին 1500 մետր, այնպես որ անհանգստանալու բան չկա։ Հեշտական հեռախոսազանգ ընդունենք։ Ալո, Աննա, այո, Աննա, բարևձեզ, բարևձեզ, Ալո, լսում եք մեզ։ Ես խորս կսը, իմ խորս կսը վերաբերում է բժիշկ Կուրերյանի, ես շնորհավորում եմ ձեր հաղորդաշարը։ Շնորհակալ։ Բժիշկ Կուրերյան, ես ձեր հիվանդներից եմ, իմ խորին շնորհակալությունն եմ հայնում ձեզ, ես ձեր շնորհիմ է, շնորհիվ ող հիմա, ու ոչինչ, լավ եմ։ Քո տված ծերերի շնորհիվ Վեներա տատիկն է խոսողը։ Ա, Վեներա տատիկ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Շնորհակալություն, բժիշկան։ Հարգաժան բժիշկ, ինչպես համոզվում եք, այնպես որ բժիշկին միայն վատ բան չէ, որ հաստիագրում են, լավն էլ կա եւ երևի շատ կա։ Անշուշտ կա, անշուշտ կա։ Պարոն Կուրեղյան, ինչ հարցով կուզենայի դիմել ձեզ, այ կա վիճակագրություն, թե տվյալ բնակավայրին հատկապես ինչ տիպի հիվանդություններ են բնորոշ, եւ եթե կա, մասնավորեցնենք մեր պարագան, ինչ հիվանդություններ են, որ հատկապես բնորոշ են մեր տարածքին, ինչպես մենք զգույշ լինենք։ Մինչև քո հարցում պատասխանելը, նախ ասեմ, որ բժշկի ամենամեծագույն կնահատականը դա է, երբ որ իր հիվանդը լավ է լինում։ Մասնավորապես Վեներա տատիկա, ես շատ զգացված եմ եւ շատ կուզենամ, որ բոլոր հիվանդները առողջանան եւ ապակինվեն։ Ցավոք սրտի բժշկությունը դա մաթեմատիկա չի։ Ցավոք սրտի բժշկության մեջ երբեք մեկին գումարած մեկը երկուս չի լինում։ Այսինքն արվում է ամեն ինչ, հնարավոր, անհնար ամեն ինչ, բայց ցավոք սրտի լինում է, որ վերջանում է նաև վատ։ Իսկ ինչ վերաբերում է մեր առանձնահատկությանը կապված բնակավայրի հետ, ավելի շատ Շիրակի մարզին բնորոշ, ես կարող եմ ասել, որ լեռնային շրջանին տամբես ավելի բնորոշ է պերիֆերիկ պաթոլոգիաները, այսինքն պերիֆերիկ նյարդային համակարգի, ավելի մատչելի լեզվով ասեմ, մեր ազգապնակության համար ռադիկուլիտները, հոդամգանային ապարատի հետ կապված հիվանդությունները, որովհետև լեռնային շրջաններում հիմնականում ֆիզիկական աշխատանքով են զբաղվում, գյուղատնտեսությամբ են զբաղվում, այսինքն աշխատանքը ֆիզիկական ծանրաբեռնվածության հետ բերում է անոթային պերիֆերիկ պաթոլոգիաների, մասնավորապես լեռնային շրջանների։ Մեր Շիրակի մարզին շատ բնորոշ են նաև, քանի որ մենք աղետի կոտի ենք հետ երկրաշարժյան տարիների, և նոր մինչև մեր եթերը սկսվելը պարոն Ազարծյանի հետ մենք դրա մասին ենք խոսում, առաջներում, այսինքն ի նկատի ունեմ նախկին խորտային տարիներին, հազվադեպ է լինում, որ 20-30 տարեկան երեխաները, երիտասարդները գլխացավ ունենային, հասարակ չէին ունենում, այսօր ցավոք սրտի 80-ական թվականների սերունդը, հետ երկրաշարժյան տարիների սերունդը հիմնականում լուրջ խնդիրներ ունեն, որովհետև իրենք մեծացել են անլուրջ պայմաններում,
հանկարծ պայմաններում, նավթավառը, Աձուխի վառարանները, Փայտի վառարանները, այս ամեն ինչը անդրադարձավ, սա մեր բնակավայրին բնորոշ լուրջ հիվանդությունների շարքին պետք է տասել։ Միգրեն հիվանդությունը, որը թվում է, որ դա կապչում է այս ընտեղանքին, մեզ մոտ մի քիչ ավելի շատ է, քան մնացած Հայաստանի շրջաններում։ Նաև նույն հիպերտոնիկ հիվանդությունը, կդրուկ աճ եմ տեսնում ուռուցքային հիվանդությունների, հատկապես գլխուղեղի ուռուցքների։ Կդրուկ աճ կա մեր մարզի հետ կապված։ Ես ճիշտ ասած այդպես ինֆորմացված չեմ հանրապետական ստատիստիկայի հետ, բայց որ օրական երևի սխալված չեմ լինի ասեմ, ավելանում է կենտրոնական նյարդային համակարգի ծավալային գոյացությունների ուռուցքների աճը, սա միանշանակ է։ Լավ, լսենք հեռուստատի տողին, ալո։ Այո, համեցեք։ Բժշկի հետ ուզեմ խոսամ։ Համեցեք։ Բժշկան, շատ կխնդրեմ, իմ հարցից նալում ու հա։ Ես կնազրեմ ընդանյական բժշկի մոտ, հնդի ինքը որոշ անալիզներ ծվել եմ, մակու եղել, բայց իմ սիրս խտրեկը։ Մայրիկ ջան, վաղը եվետ գալիս ես իմ մոտ, առավոտը լինում է Ջերմակ հիվանդանոց, Ջերմակ հիվանդանոց։ Որ կաբինետն է։ Ենդեղ կգաս, կասես բժիշկ Յուրեղյանին քեզ կբերեն իմ մոտ։ Հազիշ ջան, ապիս վերնիմ ճանի։ Շնորհակալություն։ Մենք եթե եթեր կազմակերպենք պարբերաբար, կարող ենք եթերով էլ խորհուրդներ տալ ու բուժել, համեցեք։ Ուրեմն երկրաշարժից հետո, քանի որ ավերվեց մեր քաղաքի տարածքի 40%-ը, օդի մեջ շատացավ փոշին, և այդ էական ազդեցություն ունեցավ, որ շնչառական ուղիների հիվանդությունները մեր քաղաքում աճեն։ Կա նաև ուրիշ, ասենք, ամբողջ Հայաստանի համար այդպիսի բնորոշ հիվանդություն, քանի որ մեր խմելու ջրերի մեջ 7%-ը ցածր է նորմայից, մեր մոտ դրանից բխող հիվանդությունները շատ են, դրա համար խորհուրդ է տրվում օգտագործել յոդացված աղը, և կարծեմ հիմա արգելված է, եթե նույնիսկ եթե Ուկրաինայից բերում են աղ, մեր Հայաստանի աղը անպայման յոդացում է, լինի յոդացված, որ յոդի պակասը գոնե աղի միջոցով, հա, աղի միջոցով լրացվի։ Այդպիսի բաներ կա, որ ասենք համ երկրաշարժը, համ մեր բնական պայմանները որոշակի հարվում են նաև սոցիալական խնդիրները, և արդյունքում ունենում ենք այս, այսպես, ոչ մխիթարական պատկերը։ Լսում ենք ձեզ, հարգարժան հեռուստատիտող, ալո։ Ալո, այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում էի բժշկին շնորհակալություն հայտնել, գիտեք ինչի համար, ուրեմն ես իրեն հիվանդներից եմ եղել, ու այն հնարավորությունները, այն բժշկական գիտելիքները, որը ինքն է տիրապետում, այդպիսի բժիշկները սովորաբար մեր քաղաքում չեն մնում, մի ծգտում ենք դեպի մայրաքաղաք, ու այդ ուզում եմ շնորհակալությունս հայտնել, որ ինքը կա մեր քաղաքում, ու ուզում եմ իրեն բնութագրել մի բառով, որպես դերձոր բժիշկ, ու անչափ շնորհակալ եմ, որ ինքը իր քաղաքի նվիրյալն է ու շարունակում է այդ մեծ գործը կատարել։ Տիգին Անայի, շատ զգացված եմ, ես ձեր ձայնից ճանաչեցի անմիջապես։ Ես հիվանդ եմ, բայց չէի կարող ինձ նորակալ։ Ես ձեզ առողջություն եմ մաղթում, եւ անչափ զգացված եմ։ Շնորհակալություն։ Եվ իմ բարի մաղթանքները, բարի մաղթանքները փոխանցեցինային։ Շատ շնորհակալություն, միշտ մնացեք մեր քաղաքում։ Շնորհակալություն, շնորհակալություն, հարգարժան հեռուստատիտող, ինձ ասում են, որ եւս մեկ հեռախոսազան կա, հուշում եմ, որ արդեն անջատվել է հեռախոսազանգը, վերստին դիմեմ պարոն Նազարեթյանին, պարոն Նազարեթյան, այսպիսի խոսակցություններ կան, որ այս ամենը ինչ-որ տեղ կապվում է նաև հավատի հետ, կրոնի հետ, որ աշխարհի վերջ է քուշակում այս ամենը,
իհարկե չենք խոսում աշխարհի վերջի մասին, բայց այնուամենայնիվ այդ խոսակցությունների մասին կուզենայի, որ խոսեինք, կանդրադառնանք այդ խոսակցությունների։ Վերջի ժամանակներս ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում աղանդները սկսվել են շատ տարածվել, եւ աղանդների տեսակ կա, որոնք որ արգելում են դիմել բժշկի կամ օգտագործել դեղորայք կամ տվյալ միջոցը, դրանք բերում են շատ ծանր հետևանքների, եթե տեղեկատվական միջոցներից հիշում եք, մտան ամբողջ մի գյուղի ժողովուրդ Աֆրիկայում, իրենց այրեցին, որ չեն տարգվեին աշխարհի գորենքներ, ինչպիսի բաներ կա։ Իհարկե հոգևոր կյանքը մեր կարևոր ոլորտներից մեկն է կյանքի, եւ ես էլ իրա դերն է խաղում, եւ դժբախտաբար այն ինչ որ մենք հայ առաքելական եկեղեցու պիտի հիմնական ուղղությունը վերցնենք, արդեն շատերը շեղում են ուրիշ ուղություններով, եւ այստեղ գալիս է նույնիսկ առողջապահական գործոններն են սկսում դեր խաղալ, այնպես որ իսկապես այդ էլ բաթ ասենք ջրհեղեղները, հրդեհները, որ պարբերաբար տեղի են ունենում, բնական երևույթները մի քիչ թե շատացել են, թե ինֆորմացիան է շատացել այս առումով, այնուամենայնիվ երևի սրանք են, որ նաև այսպես մտածելու տեղիք են տալիս։ Մեր քաղաքի հրդեհների վիճակագրությանը ես ընդհանրապես երևակնդի վրա երևաշարժերի քանակը ոչ ավելացել է, ոչ պակասել է, բայց քանի որ հիմա զանգվածային լրատվամիջոցներով շուտ են, շատերին թվում է, թե ես ինչ է կատարվում աշխարհում, տեսեք ինչքան երկրաշարժ եղավ, ինչքան մարդ առաջել է նույն բանը կատարվում, պարզապես կարող ես տեղյակ չենք, և զոհերի թիվը ավերածում, հետևանքների թիվը աճում է, որովհետև մարդկանց քանակը գնալով աճում է, պարզ է, նույն ուժի երկրաշարժը ոչ խիտ բնակեցված վայրում փոքր հետևանքներ կունենա, խիտ բնակեցված վայրում մեծ հետևանքներ կունենա, դրանք էլպիսի կապ ունեն։ Այսպես միջանգյալ մի հարց, եթե ասենք հեռուստատի տողին աշխարհի վերջ ճարտարիտությանը ինչպես եք վերաբերվում։ Թերահավատորեն չկա աշխարհ, որովհետև ես ախտաբանական լավատես եմ։ Լավ, ալո, հարկարժան հեռուստատի տող, դուք եթերում եք։ Ալո, ալո, այո, համեցեք, ողջունում եմ ձեր մասնակիցներին, բարեցեք, սկսում եմ Բժիշկ Յուրեյանին, ես երկու հարց ունեմ։ Առաջինը, սնունդը եւ ստրեսները կարող են նախապայման հասանալ ճնշման բարձրացմանը։ Երկրորդ հարցս պարոն Նազարեթյանին, տանը պահող կենդանիների վարդագծով կարելի է կանխորոշել մարմնիստական դաշտի փոփոխությունը եւ հնարավոր երկրաշարժների սպասել երկրաշարժները։ Շնորհակալություն Մարսելի համար, համեցեք։ Մեզ հետ խոսում էր մեր քաղաքի շատ մեծ ավանդ ունեցող, բոլորիս կողմից սիրված Գալստյան Լևոն Հակոբովիչը, ճիշտ հուշարեցի, չէ՞։ Երևի չէ, կապը ընդհատվել է, միանշանակ ինքը լեր, ես էլ չնմանացեց, այն ինչ եղել, չէ ինքն է, այո, իհարկե կապ ունի սննդակարգը, մեծ կապ ունի հիպերտոնիկ հիվանդության, պատճառագիտության ծագման և նաև ձևավորման մեջ, դրա համար խորհուրդ է տրվում հիպերտոնիկ հիվանդությունով տարաբողներին հնարավորինս յուղային բաներ չօգտագործել, կերագրի աղը սահմանափակել, բոլոր տեսակի գրգռիչները, կծուն, թթուն, պոմիդորը, տոմատը, սրանք պետք է պակասեցնել, մնացած բոլոր ֆակտորները սննդակարգի հետ կապված գրեթե իրականտես չեն խաղում։ Իսկ ստրեսի մասին ինչ կասեք։ Առաջի տեղում է բացասական բոլոր ψυχոէմոցիոնալ ազդակները, դրանք էսենցիալ հիպերտոնիայի կայուն պատճառներից մեկն են, ձևավորման, այսինքն մտածմունք, ներշնչանք, անքնություն, բոլոր նմանատիպ օժանդակ ֆակտորները բերում են էսենցիալ հիպերտոնիայի, էսենցիալ հիպերտոնիան մնացած ճարգիրագային ճնշման տեսակներից տարբերվում է նրանով, որ էսենցիալ հիպերտոնիայի ժամանակ օրգանական կարուսվածքային փոփոխությունները օրգան սիստեմների կողմից չեն նկատվում, բայց փաստացի ֆիքսվում է բարձր ճարգիրագային ճնշման, այս առումով ստրեսային իրավիճակները խիստ կապում են։ Շնորհակալություն։ Երկրաշարժի և ընտանի կենդանիների միջև կապ կա, վարկակիցը դրսևորվում է։ Ընդհանրապես երկրաշարժերի կանխատեսման մեթոդներից մեկը կենդանիների վարկի անոմալ
դերսևորումների ուսումնասիրումն է։ Այս շատ նուրբ մեթոդ է և պետք է զգուշ մոտենալ։ Մարդիկան, որ ասում են ակվարիումի մի ձգով, չգիտեմ ինչ, երբ որ ձգին կդրում ես իր բնական միջավայրից, բերում ես ակվարիումի մեջ ես պահում, արդեն ձուգը իրեն շատ հատկություններ, այդ թվում երկրաշարժ զգալու էականորեն կորցնում է։ Եվ առ այսօր այդպիսի մշակված մեթոդիկա չկա, որ ասենք այս տեսակի ձգները կարող են բոլոր երկրաշարժերը կանխատեսել, եթե չգիտեմ ինչ, որովհետև այդ մեխանիզմը դեռևս հայտնի չէ, թե կենտանին ինչ ձևի է զգում երկրաշարժի մոտենալը։ Մի մասը ասում են մանկական դաշտի միջոցով, մյուս օդում քիմիական տարերի աննշան փոփոխությունների շնորհիվ, մի մասը դեֆորմացիաների եւ այլն։ Այդպիսի դեպքեր կան, ասենք ամենահաջող կանխատեսումը աշխարհում համարվում է 1975 թվականի երկրաշարժի կանխատեսումը Չինաստանում, 25 անգամ հայտարարել էին վտանգ, 25-րդ անգամ նոր եղավ երկրաշարժ և 100 հազարավոր մարդիկ փրկվեցին, բայց այստեղ երկու հիմնական մեթոդ էր, գնալով ցնցումների քանակը աճել էր և ուժգնությունը, մյուս կողմից իսկապես նկատվել էր կենտանների անոմալ վարքի դրսևորումներ, հատկապես օձերի մոտ, որ ծամերը դուրս էին եկել բներից մագերես, բայց շատ երկրաշարժեր են եղել ձմռանը, որ օձերը ոչ մի արձագանք չեն տվել, ինչպես որ այս մեթոդը պես հալած յուղի տեղ ընդունել և մեկ-մեկ էլ նույնիսկ մասնագետները պես ամբա գորգոր հայտարարություններ են անում ձգների միջոցով, ես մի քիչ զգուշավոր եմ մոտենում և ոչ թե դա իմ անհատականությունից է գալիս, այլ ընդհանրապես լուրջ մասնագետները այդպիսի վերապրծնելու սովորություն պետք չունենա։ Պարոն Քյուրեղյան, այ խոսում են մասին, որ երբ հիպերտոնիկը շփվում է կադվի հետ, այրյան ճնշումը, զարկերակային ճնշումը կարգավորվում է, դուք ինչ կասեք այս մասին։ Դրա մասին խոսող որևէ լուրջ գիտական հնարավորություն չկա։ Այլ պարզապես կա ժողովրդական բժշկական մեթոդներից ելնելով, այսպես ժողովրդի մոտ տարածված կարծիք կա, որ դա ճիշտ է։ Այստեղ գիտական մեր շնչանք է, եւ մեր շնչանք։ Դա գիտական ոչ մի հիմնավորում չունի։ Գիտական չէ, բայց չգիտեմ, ասվում է, որ կադուն սովորաբար կանգնում է այնտեղ, որտեղ մագնիսական դաշտը ավելի մի խոսքով։ Այդ մագնիսական դաշտի մասին գիտեմ, որ շատերին գետաքրի, համառոտակի ասեմ, երկիրը բնական մագնիս է, ունեն իրեն մագնիսական դաշտը։ Հիմնական մագնիսական դաշտը կայուն է, ասում են հաստատուն մագնիսական դաշտ, առաջանում է երկրի միջոցի շուրջը պտտվող էլեկտրոնների շարժման հետևանքով, բայց ունենք մագնիտոսֆերա, որի վրա ազդում է մթնոլորտային փոփոխությունները, մասնավորապես ասենք արևի վրա այդ պայթունները եւ այլն, եւ այստեղ առաջանում է փոփոխական մագնիսական դաշտը կապված մթնոլորտի հետ։ Եվ երբ որ մասնագետները մի ժամանակ եղանակի տեսության հաղորդելու հետ մեր մոտ հայտնում են նաև գեոմագնիսական դաշտը, կայուն է կամ փոփոխական է, հիմնականում արևի վրա բռնկումների փոփոխությունները, քանի որ շուտ են նկատում, մինչև հասնում է երկրի վրա, ժամանակ անցնում հնարավոր է լինում տեսածը հաղորդել կանխատեսում, որովհետև հետո գալիս է, հասնում է դիմպուլսը մագնիսոսֆերային ոլորտին և սկսում է մագնիսական դաշտի փոփոխությունները։ Ուրեմն, եթե օրգանիզմը զգայուն է դարձել այդ փոփոխությունների նկատմամբ, ուրեմն մարդը անպայման վատ կզգա իրեն, իր վրա, առողջական վրա կազդի։ Եթե մարդը մի քիչ կայուն է, այդ փոփոխությունները այդքան էական չեն, որ ազդեն առողջ մարդու վրա, առողջ մարդու վրա։ Այսինքն, ժողովրդն ասում է՝ արդա խախուտ մահանակարգուտ, եթե դու հակված ես այդ անշան փոփոխություններից վադանալու, ուրեմն կազդի, եթե չէ, չէ։ Լսենք հեռուստատի տողին։ Ալո, լսում ենք ձեզ, համեցեք։ Ալո, այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ դիմել բժշկին, մեր շատ սիրելի դիմեք, ուրեմն բժշկան, ես հայտի քույրն եմ, հիշեցիք ձեր մոտ ես բարգա։ Այո, այո, իհարկե։ Ուրեմն հայկը խնդրեց, ինա չի կարող մոտենալ հեռախոսին, էլի իր կողմից
որին զորակալություն հայտնել ձեզ եւ շատ բարևել։ Անչափ զգացված եմ եւ իմ ջեր մաղթանքները փոխադարձաբար հայքին եւ կուզենամ շատ շուտ աբակինվի։ Ես գիտեմ ինչի չի կարողանում մոդենալ, բայց անպայման կմոդենա։ Շատ շնորհակալություն, Քրիստիան, նա ձեզ տեսնելով միանգամից աբակինվում է։ Շնորհակալություն։ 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 Լսենք հաջորդ հեռախոսազանգը։ Ալո։ Ալո, լսում ենք ձեզ, համեմատ։ Ալո։ Այո, այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Կուրինյան, բժիշկյան։ Գյուրեղյան։ Գյուրեղյան։ Բարև ձեզ։ Գներես, հա։ Ճանաչեմ մի բժիշկյան։ Մի քիչ որ խոսեք, հաստատ կճանաչեմ։ Մալիգիտ։ Տիգին Գյուլնարան։ Հա, Տիգին Գյուլնարան։ Հա, շատ, շատ բժիշկյան։ Են սրդիս են խոր տեղեն հետ շնորհակալություն եմ հայտնեմ իմ սիրելի բժշկին։ Էլ չիմ ինչ ձեզի արտահայտին եմ։ Շնորհակալություն չասվածը արդեն հասկանալի է, շնորհակալություն հայկական հյուրերով։ Պաստորեն մեր խոսակցություն այսպես շեղվեց, կարծում եմ պարոն Նազարյանը ներողը մտապարտեց։ Չհակառակ, ուրախ եմ, որ այսօր իմ ճիշտ հետ բծել կանխատեսել է, ասեցի բժիշկ Գյուրեղյան, հարվածը ձեր վրա է գալու հարցերի։ Ասեցի, որ հրավիրել էինք նաև գյուղատնտեսության ոլորտին հրնչվող մասնակետ, թե ինչպես են եղանակային փոփոխություններն արդարադրում նաև գյուղատնտեսության վրա, բայց պարզապես չի ստացվել։ Ինձ ասում են, որ հերոստատիտողը շտապում է, ուզում է անպայման միանալ տաղավար։ Լսում եք ձեզ, հարգարժան հերոստատիտող։ Հալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջունում եմ ձեր հաղորդումը։ Շնորհակալություն։ Ես մի առաջարկ ունեմ։ Համեցեք։ Առաջ սովետական միջան ժամանակ Ադամ Քաշերը փող չին տալիս։ Ես հիմա Ադամ Քաշերուն 1500 դրամ փող եմ վերցնում։ Բժշկությունը բոլորը դարել է փողը, նրա համար էլ մեր հենականցիները հիմա չեն ուզում, որ մտնեն իրենց առողջական վիճակը ստուգելու, քաշում են, ամանցում են, որ փող չունեն, դրա համար էլ նրանք չեն անում այդ։ Խնդրում եմ այդ հարցը միատ ձեր առաջարկությունը։ Ես պատասխանեմ, Հայրիկ ջան։ Ես ձեր հարցին պատասխանեմ, իհարկե ես ստոմատոլոգ չեմ, ես նևրոպաթոլոգ եմ, մի քիչ առաջ, եթե դուք հաղորդումը ուշադիր լսում եք, ես այդ մասին խոսեցի։ Ցավոք սրդի հիմա, ոնց որ շատ-շատ ծառայություններ, այդպես նաև առողջապահության ոլորտում կա վճարովի ծառայություն, բայց մենք ունենք նաև pedagogական պատվեր, ունենք բազմաթիվ պոլիկլինիկ ծառայություններ, որտեղ կարելի է դիմել եւ ստանալ անվճար բուժօգնություն առանց որևէ խնդրի։ Հիմա ստոմատոլոգիաների մեծ մասը դրանք սեպական կառույցներ են, սեպական բուժհիմնարկություններ են, բայց անշուշտ կա նաև pedagogական մոդեցում եւ իհարկե ես էլ եմ կրկնում, ստոմատոլոգ չեմ, կարող եք այդ հարցը նաև պետության կողմից տրամադրված անվճար պայմաններում իրականացնել։ Իսկ իշ վերաբերում եմ մյուս առողջական խնդրին, նորից կրկնում եմ իլուր մեր ազգապնակության բոլորին, անկախ նրանից սոցիալական վիճակը ներում է թե չի ներում, կոնկրետ իմ մոտ ցանկացած ժամի, ուզում եք գիշերը ժամի 3-ին եկեք, 100%-ով կարող եք արխային արթնացնել։ Բարոյ կուղեն, այս հայտարարությունից հետո վախենամ մինչև դուրս գալ։ Չէ, պես էլ կա, նարա ջան, այդպես էլ կա, որովհետև գիտեմ։ Լսենք հերոստատիտողին։ Ալո, համեցեք, լսում ենք ձեզ։ Ալո։ Այո։ Մենք ձեզ լսում ենք։ Ալո։ Լսում ենք մենք ձեզ։ Հնչեցրեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եի հարցնել պարոն Նազարյանին։ Համեցեք։ Ուրեմն, պարոն Նազարյան, բոլոր այսպես ժողովրդի մեջ մտավ ախություն կա այս եղանակի կազմ փոփոխության պատճառը, որ կարող է երկրաշարժը լինի, թերթերից հետո միանգամից տականա, հետո միանգամից թերթի դեֆորմացիաների պատճառով երկրակերևի երկրների հնարավոր չէ, որ երկրաշարժը նորից կարգելվեն։ Եվ մի հարց ունեի ձեր տալու։ Ես հասակ ժամանակս 9-րդ դասարանից, 89 թվականին մի փոքր սարք էի սարքել,
ուրեմն մինչև կես բար գարանցում էր, ու կարելի ասել, եթե գիշերը քնած մարդ, քնած տեղից, ստեկեն զանգը լսեր, ցնցումի հենց նոր սկսելու պատին, կարող էր արթնանալ, և նույնիսկ եթե լրիվ թաղամասով զանգադրված լիներ, այդ սարքի վրա լույսը կար, զանգն էր միանալու դեպքում, բոլորը կարող են արթնանալ և փակն էր տալիս։ Հնչեցրեք, խնդրեմ ձեր հարցը, սարքի մասին կպատմեք պարոն Նազարեթյանին հետո, ասեք։ Ինչ եք հարցնում պարոն Նազարեթյանին։ Ալո, կապը ընդհատվեց, հաղորդման սկզբից, հաղորդման սկզբից ասեցինք, որ երկրաշարժի վրա ազդել եղանակային փոփոխությունները չեն կարող ոչ մի անհանգստանալու հիմք չկա, ուշ է միացել, դրա համար նորից կգնեցին։ Ինչ մնում է իրեն պատրաստած գերզգային սարքերին, ուրեմն գիտությունը շատ առաջ է գնացել, և մարդկանց թվում է, թե երկրաշարժը շատ հասարակ բան է, ամեն մեկը կարող է արագ մի ինչ-որ բան սարքել։ Հիմա գերզգային սեյսմոգրաֆներ կան, օրինակ մեր մոտ եղած սարքերը աշխարհում լավագույնը չեն, բայց աշխարհի ցանկացած ուժեղ երկրաշարժ, որ կետում էլ որ լինի, մենք գրանցում ենք։ Բացի այդ ունենք սարքեր սեյսմիկ հեռաչափական համակարգ, Գյումրու շուրջ 8 կայանը, որ այն ամենաաննշան ցնցումները գրանցում են, բայց դա դեռևս հիմք չի տալիս, որ մենք ասենք, որ հետևելու է ուժեղ երկրաշարժ։ Թույլ ցնցումները իրենք իրենց օրինաչափություններն ունենի այդ գալու, ուժեղ երկրաշարժերը իրենց, ճիշտ է, իրենց մեջ ինչ-որ կապ կա, բայց այդ կապը միանշանակ չէ։ Հերոստատի տողին լսենք, ալո, համեցեք։ Ալո, այո, ալո, բարև ձեզ, պարոն Նազարեթյան, այսօր այս ամբեն կորոզը, դա ձեր չի տալիս երաշարժի, մեզ հարավները բոլոր առանցքսասած են այդ կապակցությամբ, որ կարող է երաշարժ տեղի ունենա, որտեղ մեզ կուզանասմուսցամին ամրանցքսասած։ Ես ասեմ, բանը, ինչքան տաք լինի, այնքան լավ, բանը, իզուր տեղը գաշ չեք վառի, փայ չեք վառի, երկրաշարժի հետ կապ չունի։ Ինչ մնում է ամբերի գոռոցին, պարզ է, այսօր անձրև եկավ, ամբերի հետևանք է, անձրևը պետք է ամբերը, երբ որ էլեկտրական լիցքերի պարվում լինի, բացարձակ կապ չունի երկրաշարժի հետ, ոչ մի անհանգստանալու հիմք չկա։ Լավ, եվս մեկ հեռախոսազանգ ենք ընդունում, և հարգարժան հեռուստատիտողներ, դա կլինի մեր վերջին հեռախոսազանգը, որովհետև եթերային ժամանակը արդեն ավարտվում է։ Ալո, ալո, չէ, կապը ընդհատվել է, և մեր հաղորդում ավանդույթ ունի վերջում, հաղորդման հյուրերը իրենց խոսքը հղում են Գյումրեցի հեռուստատիտողներին։ Համեցեք պարոն Նազարեթյան, և չմոռանանք, որ մեր հաղորդման թեման այսօր այս բնական երևույթների դրսևորումներն են, և դրանց ազդեցությունը նախ ընդհանրապես երկրակեղի վրա և մարդու առողջության վրա։ Համեցեք։ Ուրեմն փոփոխություններ կան, պետք է չվախենալ այդ փոփոխություններից, բնական, ինչպես որ վախենաս էլ ոչինչ անել չես կարող, բնական փոփոխությունների վրա, մեծ մասի վրա, դեռևս մարդը ազդել չի կարող, և այսօր ուրախ եմ, որ այդպիսի մի հարգարժան մասնագետի հետ եմ նստել հարցազրույցի, ինձ համար ավելի շատ մեծ պատիվ է, ձեր հիշեցնեմ, որ նշանավոր Գերդաստանի ժառանգը շարունակում է իրեն ծնողների, հա, չէ, հայտնի բաներ են, և շատ դուրս եկա, որ բժիշկը բոլորին պատրաստակամորեն, ոչ թե հեռուստացույցի համար, ընդհանրապես, ով որ գնում է հիվանդանոց, առանց որևիցե վճարումների բաների, ինքը օգնում է, ինչպես որ փառք ասո, այդպիսի մասնագետներ կան մեր քաղաքում, շնորհակալության համար չեմ ասում, այդպիսի բան, ինչ որ կա, այն եմ ասում, շատ հաճելի էր մի խոսքով, ու եթե մեր ասածից ինչ որ օգուտ քաղի ժողովուրդը, մենք լրիվ բավարարված ենք։ Շնորհակալություն պարոն Նազարեթյան, համեցեք պարոն Կոր։ Նայրաջան, մեծագույն մաղթանքը իմ սիրելի գյումրեցիներին լինել առողջ,
պահել մեր քաղաքի կոլորիտը, մեր քաղաքի ծերագիրը, մեր քաղաքի նկարագիրը, եւ ինձ համար մեծ մեծագույն պատիվ է նստել Ագադեմիկոս Հարկաժյան Գյումրեցի պարոն Նազարեթյանի կողքին եւ անընդհատ սովորել։ Ես չեմ ասում ձեր ներկայությամբ, այլ ասում եմ մեր քաղաքի խոսքը, ասում եմ իմ կողմից մեր քաղաքի բոլոր համակարգացիներին, խնդրում եմ ցանկացած աննշան կանգատի իսկ դեպքում դիմել եւ կստանաք ամենաանհրաժեշտ բուժօգնությունը, ինչ որ պետք է։ Շնորհակալություն Հարգարժան հյուրեր, ես էլ հետ չմնամ, միանամ, որ ինձ համար եւս պատիվ է հաղորդումը վարել ձեզ նման հարգարժան այրերի հետ։ Շնորհակալություն նաեւ ձեզ, հարգարժան հեռուստատիտողներ, ասեմ, որ եթերում փակագիծն էր։ Ինձ մնում է ավելացնել, որ առողջ եղեք, մի հիվանդացեք, հետևեք ձեր առողջությանը եւ հոգ տարեք ձեր առողջության մասին, իսկ մնացածը բնական փոփոխություններ, դրանք անոմալի երևույթներ են, թե բնական խորքը որն է դրանց պատճառը, հետևանկային կապերը, թողնենք դրանք մասնակիցներին եւ նրանք երևի պատվով դուրս կգան։ Չմոռանաք, փակագծումը շտապես բացվում են փակագծեր առայժմ։